Նորից ամպել է կապույտ երկինքը, արև է մաղում քաղցր հուշերիս։ Ու հուշերիս քարանձավից շարքով ու կարգով, իրար ձեռք բռնած, մանկության պատառիկներն են դուրս լողում կամաց։ Տատս գնել է փափուկ խմորը, մայրս վառել է մեր հին թոնիրը։ Տատս մետաղի լարին շարում է դեղին կարտոֆիլները և կախում թոնիր։ Մայրս թոնրին դրած խաչերկաթին հենց նոր հարած խնոցու թանով ապուր է եփում։ Տատս հանում է մրի մեջ կորած կարտոֆիլները ու դիմում մորս. «Այ հարս, մաղը բեր»։ Մաղում է տատս, և մաղի միջից կարմրաթուշ կարտոֆիլներն են մեզ աչքով անում։ «Այ հարս, տապակիր», ձայնում է տատս, «թող երեխեքը սոված չմնան»։ Թոնրից դուրս բերված առաջին հացը տատս ինձ է մեկնում և ասում կամաց. «Կտուրը նետիր, երկնի հավքերը թող այն ճաշակեն»։ Հացատան անկյունի փոքրիկ սեղանին թոնրից նոր հանած ծաղիկ լավաշ է, բոստանից քաղած թարմ կանաչի, յուղոտ տապակա, պանիր ու թթու։ Ուտում ենք ուրախ, զվարթ ճիչերով։ Կերանք, կշտացաք, դե շուտ բակ վազեք, խաղացեք անհոգ, ոտնատակ չընկնեք։ Խաղում ենք ուրախ, վազվզում անհոգ, կարմրած թշերով, քրտնած ու հոգնած, վազում ենք նորից դեպի հացատուն։ «Տատի, սոված ենք»։ Տատս հանում է բոքոն հացերը, մանրում, լցնում մեծ լագանի մեջ։ Թոնրի շուրթին մեծ կաթսայով կարագ է դրված։ «Թող մարմանդ եռա, մինչև զուլալվի»։ Վրան լցնում է անարատ յուղը և ճմուռ սարքում։ Մի թաս լցնում է և մեկնում է ինձ։ «Առ, տար տուր պապիդ, նա շատ է սիրում»։ Պապս մի ոտքով ծնկել է գետնին, Մեծ Հայրենականում է կորցրել ոտքը։ Արևածաղկի ցողուններն է մանրում ու լցնում մեծ տաշտի մեջ։ «Տար լիցք կովերին, առատ կաթ կտան»։ Քրտինքը մաքրում նստում է քարին ու ճաշակում է համեղ ճմուռը։ «Էս մի թասն էլ տար Սաքո պապիկին»։ Սաքո պապիկը մեր հարևանն է, զուլալ աչքերով կույր է ի ծնե։ Իր աղոթքներով բուժում է մարդկանց։ Տատս հպարտությամբ ու ակնածանքով նայում է պապիս ու դիմում մորս։ «Մեկ ոտանի մարդ է կեսրարետ, բայց ինձ խանում խաթուն թագուհու պես է պահել։ Եվ դրսի գործն է արել, և ներսի գործին ձեռք գցել»։ Իրիկնամուտ է։ Քուրսին դնում ենք թոնրի վրա, կախում թոնիրը ու ճաշակում ենք խնոցու թանով, դաշտի շուշանով համեղ ապուրը։ Տատս ու պապս իրար հերթ տալով հեքիաթ են պատմում և օրհնում են մեզ։ Ուր էլ գնաք, ինչ էլ դառնաք, դաշտում միշտ թարմ հաց կունենաք, վառարանում անշեջ կրակ։ Իսկ մեր օրհնանքը թող միշտ ձեզ հետ լինի։ Քնում ենք հանգիստ, անխռով քնով, հեքիաթների տպավորության տակ։ Իսկ առավոտյան արթնանում ենք ողջ տունը բռնած անուշ բուրմունքից։ Թոնրի հատակից տատս դուրս է բերում հարիսայով լեցուն գողտրիկ կճուճը։ Առաջին թասը պապիս է մեկնում ու չի մոռանում հարևաններին։ Կարգն է այդպես, մենակ չեն ուտում։ Վաղն էլ տատիկս գաթա կթխի, դե յուղ է հալել ու վարդավառել։ Ես կարոտել եմ իմ մանկությունը, տատիս ու պապիս, հորս ու մորս։ Նրանք էլ չկան։ Նրանց օրհնանքը երկինք բարձրացած ինձ ուժ է տալիս, ապրելու ձգտում ու ծով երազանք։